Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը ծառայություններ է մատուցում հարկային եւ մաքսային իրավունքի ոլորտում։ Հարկային իրավունքի հետ կապված լինում են դեպքեր, երբ որ հաճախորդները դիմելով մեզ ցանկություն են հայտնում, ենթադրենք, հա, ծավալել բիզնես գործունեության այս կամ այն տեսակը, եւ իրենց անհրաժեշտություն է լինում խորհրդատվություն տրամադրել, թե որ հարկային դաշտում են իրենք գործելու, որքանով են լինելու հարկային դրույքաչափերը, ինչ բնույթի գործունեություն է, արտահանման հետ կապված է, ներմուծման հետ կապված է, արտադրության հետ կապված է, թե առևտրի սպասարկման ոլորտի ծառայություններ են, եւ դրա հետ կապված մենք ուղղորդում ենք մեր հաճախորդներին, որպեսզի իրանք կարողանան ավելի այսպես կանխատեսելի ձևով կազմակերպել, իրականացնել իրենց հետագա բիզնես գործունեությունը։ Նաև համապատասխան ուրեմն ծառայություններ ենք մատուցում արդեն իսկ գործող տարատեսակ ընկերություններին հարկային օրենսդրության ամենատարբեր խնդիրների հետ կապված, եւ մեր ծառայությունները ներառում են ինչպես հարկային օրենսդրության տարբեր ասպեկտների հետ կապված խորհրդատվության տրամադրում կամ կազմակերպության տվյալների, տեղեկությունների հարկային համակարգի մասով վերլուծություն, ամփոփում, ռիսկերի վերհանում, ինչպես նաև ստուգող մարմինների հետ առաջացող խնդիրների ժամանակ նույնպես տրամադրում ենք համապատասխան խորհրդատվություն, անհրաժեշտության դեպքում նաև նախաձեռնում ենք շահերի իրավունքների պաշտպանության օրենսդրությամբ նախատեսված գործընթացը, որպեսզի մեր վստահող տնտեսվարող սուբյեկտի շահերը պատշաճ ներկայացնենք։ Բացի հարկային օրենսդրության հետ կապված խնդիրներից, համանման ծառայություններ ենք մատուցում նաև մաքսային ոլորտում կապված ուրեմն, հա, օրենսդրական համապատասխան կարգավորումների հետ, որոնք վերաբերում են մաքսատուրքերի վճարմանը, տարբեր այդ ասպեկտներին, հա, մաքսային ոլորտի վերաբերող, հաշվի առնելով նաև ԵԱՏՄ կարգավորումները, հա, եթե կան այդպիսիք մեր վստահորդի հետ կապված, եւ մաքսային ոլորտի հետ կապված նույնպես տրամադրում ենք իրավաբանական խորհրդատվություն, իրավական աջակցություն, ընդհուպ մինչեւ շահերի արտադատական եւ դատական պաշտպանություն։ Ատովմյան ընկերության հարկային եւ մաքսային ծառայությունները հարկային իրավունքի հետ կապված, հարկային պլանավորում եւ օպտիմիզացիա, հարկային ստուգումների իրավական ապահովում, հարկային համապատասխանություն եւ աուդիտ, մաքսային իրավունքի հետ կապված, մաքսային գործարքների իրավական ապահովում, մաքսային համապատասխանություն, մաքսային ստուգումների իրավական ապահովում եւ վեճերի լուծում, հարկային եւ մաքսային վեճերի վիճարկում, տույժերի եւ տուգանքների բողոքարկում, դատական եւ վարչական պաշտպանություն։ Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությանը երբեմն դիմում են տնտեսվարողներ, որոնց նկատմամբ հարկային օրենսդրությունը խախտելու համար նախաձեռնվել են վարույթներ կամ իրենք տուգանքների վճարման հետ կապված որոշումներ են, արձանագրություններ են կազմվել, եւ մեր մասնագետները ուսումնասիրում են եւ տալիս են իրենց գնահատականը, թե արդյոք այստեղ կա բողոքարկելու հնարավորություն, եւ եթե տվյալ ուրեմն, հա, հաճախորդը ցանկանում է, ապա բնականաբար Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերության մասնագետները սկսում են բողոքարկման գործընթաց արտադատական եղանակով, անհրաժեշտության դեպքում նաև դատական կարգով կարող ենք համապատասխան բողոքարկման գործընթաց նախաձեռնել։ Մաքսային ոլորտի հետ կապված նույնպես լինում են դեպքեր, երբ որ ենթադրենք, հա, վեճ է առաջանում համապատասխան պետական մարմնի եւ տնտեսվարող սուբյեկտի կամ ֆիզիկական անձի միջև, ենթադրենք, հա, տվյալ գույքի մաքսային արժեքի հետ կապված, որից նաև բխում են, հա, արդեն մաքսային գծով պարտավորությունները, եւ նույնպես այդ առնչությամբ կարող ենք տալ մասնագիտական կարծիք, գնահատական եւ անհրաժեշտության դեպքում նաև մաքսային, այսպես ոլորտի հետ կապված համապատասխան բողոքարկման իրավական գործընթաց նախատեսենք։ Ատովմյան ընկերության ծառայությունները հարկային եւ մաքսային վեճերի լուծման ոլորտում, հարկային վեճերի վիճարկում, հարկային ստուգումների արդյունքների վերլուծություն, տույժերի եւ տուգանքների վիճարկում, լրացուցիչ հարկերի հաշվարկման բողոքարկում, մաքսային վեճերի վիճարկման շրջանակներում, մաքսային արժեքի որոշման վիճարկում, մաքսային դասակարգման բողոքարկում, դատական պաշտպանության հետ կապված վարչական դատարանում ներկայացուցչություն, վերաքննիչ եւ վճռաբեկ բողոքարկումներ, հաջողության պատմություններ բարդ գործերում։ Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը, որպեսզի ավելի արդյունավետ պաշտպանի իր վստահորդների իրավունքները, օրինական շահերը հարկային եւ մաքսային ոլորտներում, բնականաբար հնարավորինս կիրառում է ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաներ, այդպես էլեկտրոնային գործիքներ, այդ թվում նաև արհեստական բանականության մեխանիզմները, գործիքակազմը, որպեսզի առավել արագ, ավելի այսպես օպտիմալ եղանակով մշակվեն տեղեկությունները եւ նաև վերջնական եզրահանգման հասնելու առումով նույնպես այդ տեխնոլոգիաները մեզ օգնում են, ինչպես նաև մենք շարունակաբար փորձում ենք կատարելագործել ոլորտի հետ կապված մեր մասնագիտական գիտելիքները, ունենք արտադատական եւ դատական, այսպես ասած, պաշտպանության հաջողված օրինակներ, երբ որ կարողացել ենք պատշաճ ներկայացնել մեր վստահորդների շահերը, պաշտպանել իրենց իրավունքները, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում համագործակցում ենք միջազգային համագործակցության շրջանակներում այլ երկրների համապատասխան մասնագետների հետ, այն պարագայում, երբ որ մեր վստահորդի տնտեսական շահերը փոխկապակցված են արտասահմանյան երկրների հետ, որոնք բնականաբար ունեն, հա, իրենց ուրույն մաքսային եւ հարկային կանոնները, որպեսզի կարողանանք նաև այդ երկրների հետ կապված մեր վստահորդներին տրամադրենք սպառիչ տեղեկատվություն։ Թվային տեխնոլոգիաներ հարկային եւ մաքսային ծառայություններում, արհեստական բանականության կիրառում, հարկային ռիսկերի գնահատում, վեճերի կանխատեսում եւ վերլուծություն, օպտիմիզացման ռազմավարությունների մշակում, էլեկտրոնային համակարգի շրջանակներում առցանց խորհրդատվություն, փաստաթղթերի էլեկտրոնային վերլուծություն, օրենսդրության փոփոխությունների էլեկտրոնային ծանուցումներ վստահորդներին, ապագա զարգացում, փաստաթղթերի ավտոմատ վերլուծության համակարգ, սեփական էլեկտրոնային պլատֆորմի ընդլայնում, միջազգային կապերի ուժեղացում։ Այսպիսով, Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը պատրաստակամ է ինչպես սկսնակ բիզնեսմենների համար, այնպես էլ կայացած բիզնես կառույցներին տրամադրել համապարփակ իրավական աջակցություն, սպասարկում հարկային եւ մաքսային ոլորտների հետ կապված։